Նոր ուսումնական տարվա մեկնարկը սեպտեմբերի 1-ը մեծ շուկով եւ հանդիսավորությամբ է ազդարարվում Մոնտեմելքոյանի անվան ռազմամարզական վարժարանում։ Հասարակության մտավոր ներուժն այն անհրաժեշտ գործոնն է, որն ապահովում է ինչպես պետության հզորությունը, այնպես էլ յուրաքանչյուր քաղաքացու բարեկեցությունը։ Դուք այսօրվա սերունդը հնարավորություն ունեք դա անել ոչ միայն դասական ուղիներով, այլև նորագույն տեխնոլոգիաներ օգտագործելով, ստեղծելով ու դրանց տիրապետելով։ Մոնտեմելքոյան վարժանում այս բոլոր հնարավորություններն ապահովված են։ Գիտելիքի ու դպրության օրվա արթիվ ավագ մոնտեականներին եւ այս տարի վարժարան ընդունված սաներին շնորհավորում ու բարի երթ եմ աղթում վարժանի պետը։ Դուք ոտք եք դրել ազգային հերոս Մոնտեմելքոյանի անվան ռազմամարզական վարժարան, որտեղ ձեր կրթությամբ եւ ապագա կայացման գործում լծված են լինելու բոլոր շահագրգիռ կողմերը։ Օրը հատկապես խորհրդանշական է վարժարանի նորեկների համար, որոնք առաջին քայլերն են անում դեպի բարձունք տանող ճանապարհին։ Նրանք ոգևորությամբ եւ բարձր տրամադրությամբ են սկսում ուսումնական տարին, քանի որ խոր համոզմունքով են որոշում կայացրել ուսումը շարունակել ռազմամարզական վարժարանում։ Իհարկե հպարտ եմ, որ դարել եմ Մոնթեյսան։ Վարժանը շատ հնարավորություններ է մեր առջև բացում ապագայում։ Օրինակ, որ կարող ենք ընդունվել Վազգեն Սարգսյանի ռազմական ակադեմիան եւ դառնալ արժանի զավակ մեր թե մեր պետության եւ թե մեր ընտանիքի համար։ Շարային երթով մոնթեականները շարժվում են դեպի վարժարան, զբաղեցնելով իրենց տեղերը լսարանում։ Հենց առաջին օրվանից ուսումնառությունն արդեն ակտիվ ընթացքի մեջ է։ Մենք խոսում ենք տարբերքների բազմությունից։ Ազգային հերոս Մոնտեմելքոյանի անունը կրող այս վարժարանում ուսանելը առաջին հերթին պատիվ է, շեշտում են առաջին կուրսեցիները։ Նրանք վստահ են, այստեղ կստանան որակյալ կրթություն եւ կկայանան որպես բանիմաց ու հաստատակամ անհատներ։ Ես Հարություն Ժորան եմ, եկել եմ այստեղ, որպեսզի դառնամ ռազմական բժիշկ, քանի որ այստեղ կրթությունը շատ լավն է, մեծ հորիզոն է բացվում սովորողի համար, այստեղ լավ են սովորելու, որպեսզի ազգին պիտանի մարդ դառնամ։ Այս տարի աննախադեպ մեծ թվով աշակերտներ են ընդունվել Մոնտեմելքոյանի անվան ռազմամարզական վարժարան։ Ընդ որում նրանց շարքում մեծ թիվ են կազմում նաև աղջիկները։ Որոշեցի գալ Մոնտեմելքոյանի անվան ռազմամարզական վարժարան, որովհետև լավագույն ճանապարհը սպադառնալու համար հենց այստեղ է։ Հարմարվել եմ արդեն առօրյային, ընկերներ էլ ձեռքին բերել։ Ես Սարմատներով Գավառից եմ։ Շատ փոքրուց զսել եմ ծառայեմ բանակում, բայց հենց իմացել եմ վարժարանի մասին, միանգամից եկել եմ այստեղ։ Այստեղ ավելի լավ հնարավորություններ կան, քան մյուս հաստատություններում, այդ միանշանակ պարզ է դարձել, ու խորացված սովորելու եմ լեզուներ, ինչպես նաև ուսումս ավելի եմ բարելավելու, ինչքան դպրոցում էր։ Արգելի Սամեր, ուրեմն այսօր ձեր առաջին շարային պատրաստության պարապմունքը։ Շատերին կրթահամալիր է գրավել է հատկապես իր ռազմական բաղադրիչով, որը եղել եւ շարունակում է մնալ ուսումնառության կարևոր ուղղությունը։ Վարժանի իր սաներին հնարավորություն է ընձեռում ստանալ ռազմական գիտելիքներ, ուսումնասիրել նախնական զինվորական պատրաստություն առարկան եւ կոփվել ֆիզիկապես, ինչը հետագայում հիմք է հանդիսանում առավել հեշտացված պայմաններով կրթությունը շարունակել ռազմական ակադեմիայում։ Ընտրել եմ այս վարժարանում ուսումը, քանի որ մանկուց մեծացել եմ զինվորականի ընտանիքում եւ այդ միջավայրում ցանկացել եմ շարունակել հայրիկիս մասնագիտությունը։ Ես վստահ եմ, որ այս վարժարանում ստանալու եմ բարձրագույն կրթություն եւ ինքս չեմ խնայի ոչ մի ջանք, որպեսզի ապագայում դառնամ արժանի սպա, թեկուզ աղջիկ լինելով, քանի որ աղջիկներն էլ կարող են մասնակցել հայրենիքի պաշտպանությանը։ Մարդիկ 3 տարի այստեղ ուսանելուց հետո սաներն իրավունք ունեն ընտրելու իրենց նախընտրած մասնագիտությունը, բայց առաջին կուրսեցիների մեծ մասն ընդունվել է վարժարան արդեն հստակ որոշմամբ։ Ապագայում կրթությունը շարունակելու է ռազմական ակադեմիայում եւ համալրելու է զինված ուժերի շարքերը։ Այս վարժանի մասին շատ եմ լսել, հետաքրքրել է, հենց 8-րդ դասանից մտածել եմ, որ կարելի է ուսումը շարունակել Մոնտեմելքոյանի անվան ռազմամարզական վարժարանում։ Դպրոցս ավարտել եմ, եկել եմ ընդունելության քննությունների համար ու ընդունվել եմ, ու առաջի կարծիքներ շատ լավ ա եղել ու շատ դուր ա գալ ինձտեղ։ Շատ-շատ եմ ցանկանում սպա դառնալ, որովհետև ամեն մեկը պետք է իր վրա գրի պատասխանատվությունը, եւ ամեն մեկից է բխում մեր երկրի անվտանգությունն ու պաշտպանությունը։
Մոնթե Մելքոնյանի անվան ռազմամարզական վարժարանը հանրապետությունում շարունակում է մնալ լավագույն կրթօջախներից մեկը, վստահեցնում է վարժարանի պետը։ Այստեղ ստեղծված են ուսումնառության համար միջազգային չափանիշներին համապատասխանող կատարյալ պայմաններ։ Կրթությունը կազմակերպվում է մասնագիտական բարձր որակավորում ունեցող մակավարժների միջոցով։ Վարժարանում գործում են մի շարք խմբակներ՝ ինժեներական ռազմարդյունաբերության։ Ծանրային հնարավորություն ունեն սովորելու միաժամանակ մի քանի լեզու՝ անգլերեն, հունարեն, թուրքերեն, իտալերեն և այս տարվանից սկսած նաև ֆրանսերեն։ Պաշտպանության նախարարության շրջանակներում տեղի ունեցող բարեփոխումների լայն ասպեկտից զերծ չի մնացել նաև Մոնթե Մելքոնյանի անվան ռազմամարզական վարժարանը, և մենք նույնպես հանդիսանում ենք այդ բարեփոխումների շահառուն, և դրանով է պայմանավորված, որ այս անգամ վարժարանը կարողացել է լիցենզիոն թվերով հատկացված աշակերտաթիվը ապահովել։ Վարժարանը շուտով կունենա նաև ֆիզիկայի և կենսաբանության լաբորատորիաներ, որտեղ դասընթացը կկազմակերպվի ավելի պրակտիկ ձևաչափով։ Նոր ուսումնական տարվանից սկսած յուրաքանչյուր մոնթեական այսուհետև ստանալու է նաև անվանական կրթաթոշակ ըստ ուսման առաջադիմության։ Սկզբնական շրջանում բոլորին կտրամադրվի 15,000-ական ամսական կրթաթոշակ, և կրթաթոշակների չափը կվերանայվի ամեն կիսամյակի ամփոփիչ քառորդային գնահատականներից հետո։ Եթե աշակերտը կսովորի միջին առաջադիմությամբ, մենք նրա կրթաթոշակը կկրկնապատկենք, սահմանելով այն 30,000 դրամ ամսական, իսկ գերազանց առաջադիմություն ունեցողները կստանան 45,000 դրամ ամսական կրթաթոշակ։ Ինչպես մենք հրահանգ ենք ստացել մեր վերադասից, այս վարժարանում սովորողները պիտի դառնան Վազգեն Սարգսյանի անվան ռազմական ակադեմիան սնուցող հիմնական զարգերակն ու բաղադրիչը։ Սա է մեր գլխավոր մոտիվացիան, իսկ սոցիալական բաղադրիչը ուղղակի նպաստ է, որպիսի մեր աշակերտները եւս մեկ անգամ մոտիվացնեն։ Մտավոր ներուժի ու ֆիզիկական կարողությունների համադրումը կոփելու ու ձևավորելու է մեր երկրի ապագա քաղաքացիներին։ Հենց այս նպատակին են միտված վարժարանում ստեղծված նաև սպորտային բացառիկ պայմանները։ Սաները ազատ ժամերին կարող են լողալ և իհարկե մասնակցել մի շարք այլ սպորտային խմբակների՝ բռնցքամարտի, սամբոյի, ձյուդոյի։ Ես այստեղ ընդունվել եմ մի մեծ նպատակով, որ պետք է այդ նպատակը իրականացնեմ, պետք է առաջին հերթին գերազանց սովորեմ և երկրորդ հերթին պետք է շատ լավ մարզվեմ, որ ունենամ ամուր մարմին և լինեմ նաև հոգեպես ամուր։ Եվ այսպես մշտապես դեպի վեր նորանոր բարձունքներ նվաճելու նպատակադրությամբ ուսումնական տարվա մեկնարկը վարժարանում տրված է։ Լաուրա Մամյան, Ռուբեն Մնացականյան, Զինուշ։